Հայաստանի կառավարությունում հնարավոր են համարում Ռուսաստանի նկատմամբ ԱՄՆ նոր պատժամիջոցների բացասական ազդեցությունը հայաստանյան տնտեսության վրա, սակայն ֆինանսների նախարար Վարդան Արամյանը ընդգծում է, այն էական չի լինի։ Ամեն դեպքում ես չեմ կարծում, որ նոր պատժամիջոցները էական ցնցումներ կառաջացնեն Ռուսաստանի տնտեսության համար եւ այնտեղից էլ բումերանգի էֆեկտով կամ հակադարձ ճանապարհով ես ուղղությունները մի քանի անգամ նշել եմ, դա տրանսֆերտներն են, դա մեր արտահանման նկատմամբ պահանջարկն է եւ այլն, այդ ուղղություններով մենք ունենանք էական ցնցումներ։ Ինչի, որովհետեւ Ռուսաստանի տնտեսությունը արդեն սովորել է ապրել այդպիսի պատժամիջոցներով եւ լրացուցիչ խորացումը չեմ կարծում, որ մեր էական ցնցումների կբերի։ Բացասական ազդեցությունների հնարավոր է բերել եւ մենք տեսանք նաեւ որ Ռուսաստանի փոխարժեքը երբ որ Ամերիկայի պարլամենտի պալատը հաստատեց եւ դրանից հետո վերին պալատը հաստատեց երկու անգամ էլ որոշակի արձագանք գտավ փոխարժեքի մեջ ռուսական ռուբլի Միացյալ Նահանգների ԱՄՆ դոլարի նկատմամբ հարաբերություն երբ որ սկսեց արժեզրկվել, այո։ ԱՄՆ կոնգրեսի կողմից այս շաբաթ ընդունված օրինագիծը ուժ ստանալու համար դեռ պետք է արժանանա նախագահ Թրամփի ավանությանը, սակայն Ռուսաստանի ֆինանսական շուկան արդեն արձագանքել է, ռուբլին որոշակիորեն արժեզրկվեց։ 2015-ի ապրիլին Ռուսաստանի դեմ դեռ առաջին պատժամիջոցների սահմանումից մոտ 1 տարի անց նախագահ Վլադիմիր Պուտինը խոստովանեց, արևմտյան պատժամիջոցների պատճառով Ռուսաստանը կորցրել է $160 միլիարդ։ Ռուբլին արժեզրկվեց մոտ 2 անգամ։ 2014-ի վերջին արժեզրկվեց նաև հայաստանյան դրամը մոտ 20%, 2015 թվականին էականորեն կրճատվեցին դեպի Ռուսաստան հայաստանյան արտահանումը և Ռուսաստանից եկող մասնավոր տրանսֆերտները։ Տրանսֆերտները 2014-ին 1.5 միլիարդ էին, 2015-ին 1 միլիարդ, 2016 թվականին 896 միլիոն կամ 2014-ի համեմատ ավելի քան 57%-ով պակաս։ Նույն 2016-ին Հայաստանի տնտեսական աճը մոտեցավ 0-ին, գրանցելով ընդամենը 0.2% աճ։ Այս այն ինչ որ 14 թվականի վերջին եղավ եւ նման ազդեցություն Հայաստանի ֆինանսական շուկայի վրա որ այդպեսին կլինի։ Ես չեմ կարծում, որովհետեւ Ռուսաստանի տնտեսությունը, ես նորից եմ ուզում կրկնեմ, արդեն իսկ կարծես թե սովորել է ապրել սանկցիաների այդ իրավիճակով եւ դա նաեւ ցույց է տալի փոխարժեքի վարկագիծը։ Էական ցնցումներ, կտրուկ տատանումներ Ռուսաստանի փոխարժեքում ռուբլի ԱՄՆ դոլար չի նկատվել։ Երևանում գործող հետազոտական ռեսուրսների Կովկասյան կենտրոնի ղեկավար Հեղինե Մանասյանի խոսքով քիչ հավանական է, որ ունենանք 2014-15 թվականների պատկերը, սակայն եթե ԱՄՆ-ն կյանքի կոչի նոր պատժամիջոցները դրանք իրենց ազդեցությունը կթողնեն նաև Հայաստանի վրա եւ միջնաժամկետ հեռանկարում տնտեսական աճը սպասվածից ավելի ցածր կլինի։ Վերջին ընտրությունների ժամանակ մեր կառավարությունը եւ հատկապես իշխող կուսակցության լիդերները խոստումներ էին տալիս ներդրումների հոսքի ակտիվացման։ Եվ հիմա կարծում եք այդ ներդրումների այդ ծավալը մենք չենք ունենա։ Շատ հավանական է, որ այդ ծավալները չենք ունենա։